Լուսինե Բաղդասարյանն այս տարի Լեռնոտ բնակավայրի միակ շրջանավարտն է, ում դպրոցական վերջին զանգը տոն դարձնելու հարցում օգնել են գյուղի դպրոցի տարբեր դասարանների աշակերտներն ու ուսուցիչները։ Հեզ ու խոնարհ մի աղջիկ, պարտաճանաչ ու բարի, արժանի է գովասանքի, Լուսինեն է մեր խելացի։ Համ ուրախ եմ, համ տխուր եմ։ 12 տարիները շատ լավ են անցել մեր դպրոցում, մենք քիչ ենք, բայց լավն ենք։ Լեռնուտի միջնակարգ դպրոցում տոնական տրամադրությունը վաղ առավոտից էր տիրում։ Դպրոցի ընդհանուր թվով 11 աշակերտները միասնաբար աշխատել էին Լուսինեի վերջին դպրոցական օրը հիշարժան դարձնելու համար։ Այս փոքրիկ գյուղի մեծ օրը նվիրված էր հայրենիքի հանդեպ սիրո, ուսուցիչների նկատմամբ երախտագիտության, մանկության ու դպրոցական անցյալին հրաժեշտ տալու ջերմությանը։ Շնորհակալություն մարդկային այն մեծ պաշարի համար, որ այսօր տանում են ինձ հետ։ Ինձնից մեծ տղա կար, 2 տարի առաջ է ավարտել դպրոցի հայաթը, սիրում ծաղիկներ կային, ուղղակի ծաղիկներին հասնելու ճանապարհը քիչ եմ բարդ էր, պիտի ինչ-որ փշալարեր հատեինք։ Ինքը շատ սաղուն լավ անցա, ես մնացի, բանը, այդ փշալարերը ինձ բաներեցին, այստեղ քիթս վնասեցի ու մինչև հիմի հիշեմ գը, ու չեմ էլ կրնամ մոռանալ, համ էլի լավ դեպք է, համ վատ դեպք է, ինձ մնաց հիշողությունը ինձի։ Ես իմ մեր դպրոցից շատ գոհ եմ, շատ լավ է։ Մարզի տարբեր կրթօջախներում է այսօր հնչել դպրոցական վերջին զանգը։ Նախ Գյումրու 40, ապա երկրորդ դպրոցում է եղել Շիրակի մարզպետ Դավիթ Առուշանյանը, ապա շտապել հենց Լեռնուտ բնակավայրի միջնակարգ դպրոց։ Այսօրվա խորհուրդը իմ համար հենց այն է, որ մեկ հոգին բերես դպրոցին վերջի զանգ, մեկ հոգին բերես գյուղին այսօր վերջի զանգ, ու այդ մի հոգին այսօր կարողացավ տոն դարձնել գյուղը և գյուղ բերել այսքան մարդկանց։ 2024-ից 2025 ուսումնական տարում Շիրակի մարզում դպրոցին հրաժեշտ է տալիս 1804 12-րդ դասարանցի, որից 854-ը Շիրակի մարզպետի աշխատակազմի ենթակայության հաստատությունների շրջանավարտներն են։ 9-րդ դասարանն ավարտում է 3017 աշակերտ, 2620-ը մարզպետի աշխատակազմի ենթակայության դպրոցների աշակերտներ։ Նախ ուզում եմ շնորհավորել մեր մարզի 1804 12-րդ դասարանցիներին, շրջանավարտներին և 3017 9-րդ դասարանի շրջանավարտներին։ Ուզում եմ խորին շնորհակալությունը հայտնել մանկավարժներին, դպրոցների անձնակազմերին, որ կարողացել են նման սերունդ կրթել և մեր երկրի ապագան այլ ավելի լավը դարձնել։ Նշենք, որ մարզում 7 դպրոց չունի 12-րդ դասարանցի, 7 դպրոց ունի մեկական շրջանավարտ, 9 դպրոց՝ երկու շրջանավարտ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։